kirpek çek ya el İspanya'yım. Vurumun çek de sılçılam artık. Yine tesnek. Anek şlapanere, merkez regluk neret, ima durske beren diyake. Bas ve zinkak neter nere, yev anguzali din durs bervet harazat neri u merca ur neri zerkeri vra. O astva tarçevitz kailu mera irin. Kakac yakın karça dev sakanç sertaruç okyan gıstic eto, anguzali marmina, anznevets. Լայտելան չպիտի 69 զավակներս, մեր ողջ երկիրը բաժանել էինք տեղանասերի, վիճակահանության, նրան բաժիներ ընկել մորդավական ասսսհն արդարաբար, բենդեր, իսկ նա, նա արդեն վաղուց սողում էր իմ տեղավասում, միայն թե մինչ օրս ես դրան չէի կարողանում բռնել, ունեցար, բենդեր. Դուք պիշոն եք, Բալականով, այո, դուք պիշոն եք, չվիրավորվեք, ես ուզում եմ ցույց տալ ձեզ այն տեղը, որ դուք գրավում եք արևի տակ.